Երկչույսուս Աննա Պետրոսյանն Instagram-ի Reddit Story հատվածում տեսանյութ է հրապարակել, ցույց տալով, թե ինչպես է ճաշ պատրաստելու ընթացքում երգում։ Նա տեսանյութին կից գրել է 2 օր անվերջ այս երգն եմ երգում։ Նշենք, որ Սուսաննան վերջերս Հայաստանում էր։ Նա վերջին տարիներին նոր երգերով ու տեսահոլովակներով հանդես չի գալի։ Դրա փոխարեն նա իրեն նվիրել է ընտանիքին, ամուսնուն ու երկու երեխաներին։